1992 թվականի մարտի 6-ին Ադրբեջանի նախագահ Այազ Մութալիբովը հրաժարական է տալիս։ Իշխանությունն անցնում է իրեն ազգայնական հռչակած ռազմական ստորաբաժանումներ ունեցող ժողովրդական ճակատին, որի ղեկավարությունը մեկ խնդիր ունի՝ օր առաջ արյան մեջ խեղդել բնաջնջել Արցախը։ Ասես հապրացես հող վեստի յորսորմ սեստի մուկսադար դանը կրվա։ Ասես պենին հետ մեր խողը կազատություն տստա։ Մեր կնանեք, մեր ազգը, մեր ծուպը։ Իշխանապահությունից հետո նախագահական մրցավազքը դեռ չսկսած ադրբեջանական բանակը լայնածավալ գրոհ է ձեռնարկում ամբողջ ռազմաճակատով մեկ։ Գլխավոր հարվածը հասցվում է Մարտակերտի, Ասկերանի և Մարտունու շրջանների ուղությամբ։ Նոր ղեկավարությունը փորձում է ցույց տալ իր վճռականությունը։ Հայկական ինքնապաշտպանական ուժերը միայն համառ մարտերի շնորհիվ կարողանում են կասեցնել հակառակորդի մուտքը խոշոր բնակավայրեր։ Առանձին հատվածներում, սակայն, ռազմական գիծը փոխվում էր ոչ հոգուտ հայերի։ Руки не соскучились по земле? Ну, конечно, соскучились. Вот весна, каждый день надо работать, там, пахать землю, а возможности нету. Границу охраняем от азеров. А не наступит ли время, когда просто руки настолько привыкнут только к оружию, что другое разучите сделать? Я вот самое больше от этого и боюсь. Я боюсь, что эта война долго продолжится. Ստեփանակերտին սպառնացող հիմնական հենակետերից մեկը Խոջալուն արդեն չկար։ Դա մի կողմից հնարավոր է դարձնում ադրբեջանական հարձակման կասեցումը, մյուս կողմից փոքր ինքնաթիռներով հնարավոր է դառնում մեղմել Արցախի երեքամյա բացարձակ շրջափակումը։ Իվա լցեցիր ջիվա։ Вывести не на чем было. Не сыны. Ադրբեջանի զինված կազմավորումները շարունակում են Արցախի բնակավայրերի հրթիռահրետակոծությունը։ Вы здесь были во время всех бомбёжек? И никуда не уходили? 1992 թվականի մարտի մյուս ուշագրավ իրադարձությունը Ստեփանակերտում տեղակայված նախկին խորհրդային միության միակ 366-րդ գվարդիական մոտոհրաձգային գնդի ճակատագիրն էր, որ հայկական մայրաքաղաքի հետ հավասարապես հրթիռակոծության էր ենթարկվում։ Իսկ մարտին որոշում է կայացվում գունդը տարհանելու վերաբերյալ, սակայն հրամանատարությունը չէր ցանկանում զենքնու զինամթերքը թողնել պաշարված քաղաքին, ի վերջո փողզիջումային տարբերակ է գտնվում։ Вот я думаю, сейчас вот вы снимете и увидите, что такое град. Нам приходилось тут 2-3 раза уже стоять под градом. Это очень... Ну, я никому не желаю того, чтобы они стояли вот под градом вот здесь вот и ловили, как говорится, эти снаряды. У вас погибли ребята? У нас погибли, значит, двое военнослужащих. Մարտի 11-ին Ասկերանի ինքնապաշտպանության շրջանային ուժերը ռազմական գործողություն են ձեռնարկում մինչ այդ զիջած դիրքերը վերադարձնելու նպատակով։ Ծավալված մարտերի արդյունքում հակառակորդի խմբավորումը գլխովին ջախջախվում է։ Նույն օրը հարձակում է տեղի ունենում նաև Սրխավենդի ուղությամբ, այնտեղի կրակակետերի վնասազերծման նպատակով։ Սրխավենդի ու շրջակա գյուղերի ազատագրումով ապահովվում է շրջանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կենտրոնի հետ կապող Խաչինագետի կամրջի և Կիչան գյուղով անցնող ավտոճանապարհի անվտանգությունը, արգրավում է զգալի քանակով ռազմամթերք։ Այսքան արտասահմանյան թղթակիցներ են ունենում, մերուն կնենում, ուղղակի հիման չմում, ես երկու հարցի հետ է, առաջինը տայա, մին թարյուրը քաղաքի մաչան դուշկալիք զրադրի, կամ մին տղշտե վերնի կծնել են նիկծնին, են ֆրանսիական ապտեկին կողքը ես սսսս հետրից չտյորդի կվարտալը, ոչ ինպեն դրվալ չի։ Ստեփանակերտի գլխին շարունակում է կախված մնալ ոչնչացման վտանգը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։